խոսքը փոխանցում եմ Դավիթ Կարապետյանին, ով Ծաղկունք համայնքի բազմամյա ղեկավարն է եղել։ Նա, այո, այո, ծափահարեք, արժի։ Նա Արցախյան պատերազմի մասնակից է։ Ի դեպ, պարոն Կարապետյանի մասին ՔՊԱ-ականները ու մասնավորապես այդ ցուցակը գլխավորող անձնավորությունը բամբասանք էին տարածել։ Դրան հաջորդեց Դավիթ Կարապետյանի առաջարկը բանավիճել ուղիղ եթերում։ Սեփական հոր անցած մարտական ուղու վաստակը ուրացող Մեխակյանը գոնե մինչ այս պահը հրաժարվել է այդ բանավեճից։ Ենթադրվում է, որ ասելիք չունի։ Հո չի գալու եւ հայտարարի, որ համաձայն է Նիկոլ Փաշինյանի հետ, որը պնդում է, թե Արցախը թոկ է եղել Հայաստանի վզին։ Եթե համաձայնի Նիկոլի հետ, կստացվի, որ թոկ կապողներից մեկը մարտական փառահեղ ուղի անցած Մեխակ Մեխակյանն է եղել։ Իսկ եթե չհամաձայնի Նիկոլի հետ, ապա հարց կառաջանա, թե այդ դեպքում ինչ գործ ունի ՔՊԻ ցուցակում։ Ինչևէ, պարոն Կարապետյան, կխնդրեմ ձեր խոսքը հղեք վաղարշապատցիներին։ Սիրելի վաղարշապատցիներ, բոլորիդ կոչ եմ անում մասնակցեք այս ընտրություններին և Խոյ համայնքի բնակիչներին, Ոսկեհատի բնակիչներին։ Մեր խոսքը գործ է, մենք գործով պիտի ապացուցենք։ Բոլորին կապացուցենք, ինչը որ մեզանից կախված է, ու բոլորը կհասկանան, որ մենք սուտ խոստումներ չենք տալի, մեր ամեն մի խոսքը գործ է մեր համար։ Շնորհակալություն, կարճ և կոնկրետ։